Բարև բոլորին։ Այս տեսանյութում մարտ ամսվա լուսնային բարենպաստ օրերի վերաբերյալ է։ Կնշեմ միայն լուսնային օրերը։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք ժամերին, թե որ լուսնային օրը որ ժամին է սկսվում։ Կարմիր թել կապելու համար լուսնային բարենպաստ օրն է մարտի 21-ը, լուսնային 12-րդ օրը։ Լավ օրեր են կարմիր թելի համար լուսնային 13-րդ օրը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 14 և 15-րդ օրերը։ Ընդհանուր առմամբ դա լինում է մարտի վերջ 20-ից հետո։ Եթե ցանկանում եք տղա երեխա ունենալ, ապա բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 25, 15 և 18-րդ օրերը։ Լավ օրեր են տղայի բեղնավորման համար լուսնային 22, 23, 29, 7, 11, 19, 21 և 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 30, առաջին, 3-րդ, 4-րդ, 9-րդ, 12-րդ, 14 և 16-րդ օրերը։ Ատամնաբուժի մոտ գնալու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 24, 26, 27, 3-րդ, 4-րդ, 10-րդ, 13-րդ և 17-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 22, 30, 6, 16, 20 և 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 23, 25, 2-րդ, 5, 7, 8, 9, 15 և 18-րդ օրերը։ Պլաստիկ վիրահատման լավագույն օրերն են լուսնային 26, 29, 30 և 3-րդ օրերը։ Լավ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար լուսնային 2-րդ, 4-րդ, 7-րդ, 9-րդ, 13, 17 և 18-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 24, 27, 28, 8, 10, 11 և 21-րդ օրերը։ Ծննդաբերության համար բարենպաստ լուսնային օրերն են լուսնային 26, 30, 9 և 11-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 13, 14 և 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 5-րդ օրը և 8-րդ օրը։ Խալերի հեռացման համար լուսնային բարենպաստ օրերը լուսնային 27, 28, 29, 30, 9-րդ, 13 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 24, 2-րդ, 5, 10, 12, 14, 16 և 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 23, 26, 4 և 21-րդ օրը։ Ականջները ծակելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 12, 14 և 19-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 22, 27, 30, առաջին, 13 և 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 24, 28, 6, 9, 10, 11 և 15-րդ օրերը։ Դեմքի մաքրման համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 27, 29, 3, 10 և 12-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 25, 6, 8, 14, 19, 20 և 21-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 22, 23, 30, առաջին, 4-րդ, 9-րդ և 22-րդ օրերը։ Պիդիկյուրի համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 24, 2-րդ, 10, 13 և 19-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 26, 27, 28, 30, 6, 12 և 16-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 23, 4, 9 և 21-րդ օրերը։ Դաջվածքների համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 28, 5, 7, 11, 19 և 20-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 38, 9, 12, 15, 16, 17 և 21-րդ օրերը։ Չեզոք օրերը չեմ ասում, որովհետև դաջվածքները շատ կարևոր են։ Վարկ վերցնելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 23, 27, 4, 7, 14 և 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 25, 6, 8, 9, 10, 15, 17 և 22-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 26, 29, 30, 12, 18, 19 և 20-րդ լուսնային օրերը։ Խանութ բացելու համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 24, 26, 30, 4, 6, 15, 16, 17, 20 և 21-րդ օրերը։
Լավ օրերն են լուսնային 23, 28, 8, 11, 14 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 22, 25 առաջին, 2-րդ, 3-րդ, 7, 10 եւ 22-րդ օրերը։ Աշխատավարձի բարձրացման համար բարենպաստ լուսնային օրերն են։ Լուսնային 22, 28, 29, 6, 8, 11, 16 եւ 22-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 7, 14 եւ 18-րդ օրերն են։ Չեզոք օրերը՝ դա լուսնային 24, 26 առաջին, 4-րդ, 15, 19, 20 եւ 21-րդ օրերը։ Բնակարան գնելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Սա առանձնատունը չէ, սա շենքի մասնախոսքը։ Լուսնային 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 8-րդ, 10, 14 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային առաջին, 2-րդ, 7 եւ 9-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 24, 25, 28, 29, 11, 12, 13, 15 եւ 18-րդ օրերը։ Աշխատանքից ազատվելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 29, 9, 11 եւ 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 27, 28, 2-րդ եւ 8-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 25, 30, առաջին, 7, 17 եւ 18-րդ օրերը։ Դատական գործերի համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 23, 25, 27, 6, 9, 16, 18 եւ 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 30, 12, 15 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 10, 11 եւ 19-րդ օրերը։ Բանկային հաշիվ բացելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 29 առաջին, 10, 12 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 23, 6, 15 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 25, 26, 28, 2-րդ, 8-րդ, 13-րդ, 16 եւ 19-րդ օրերը։ Ֆինանսական գործարքների համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 23, 24, 28, 29 առաջին, 5 եւ 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 25, 27, 11 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 8, 12 եւ 16-րդ օրերը։ Վարձակալության համար լուսնային բարենպաստ օրերն են։ Կապ չունի, թե ինչ եք վարձակալում։ Լուսնային 23, 25, 28, 29, 2-րդ, 13, 15 եւ 19-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 11, 16, 20 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 3-րդ, 9-րդ, 12 եւ 18-րդ օրերը։ Նոր բիզնես սկսելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 5, 6, 7, 9 եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են լուսնային 4-րդ, 8-րդ, 10 եւ 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային առաջին, 2-րդ, 3-րդ, 13, 14, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Նոր դրամապանակ գնելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Ինչպես գիտեք, նոր դրամապանակը նաև ունի նոր ծեսեր, որպեսզի գումար գրավեք այնտեղ։ Եվ այսպես բարենպաստ օրերն են լուսնային 28, 29, 2-րդ, 17, 20 եւ 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 25, 5-րդ, 10, 14 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 26, առաջին, 3-րդ, 6-րդ եւ 7-րդ օրերը։ Անշարժ գույք գնելու համար սա արդեն առանձնատան մասին է խոսքը։ Լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային առաջին, 2-րդ, 14, 17 եւ 21-րդ օրը։ Լավ օրերն են լուսնային 22, 23, 25, 26, 5, 10, 13 եւ 19 եւ 22-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 28, 30, 3-րդ, 4-րդ, 7, 8 եւ 18-րդ օրերը։ Վիճակախաղի տոմսեր գնելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 25, 26, 28, 2-րդ, 8, 17 եւ 21-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 30 եւ 7-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 27, 29, 3-րդ եւ 13-րդ օրերը։ Գործարքների համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 25, 26 եւ 29-րդ օրերը։
Լավ օրերն են, լուսնային 22, 28, 30, 7, 8, 15 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 23, 24, 27, 9, 13, 14, 16, 18 եւ 20-րդ օրերը։ Տնօրենի հետ խոսալու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 4-րդ, 5-րդ, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 25, 26, 30, առաջին, երկրորդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Հարցազրույցի համար լուսնային բարենպաստ օրերն են, այսինքն աշխատանքային հարցազրույցի հետ կապված։ Լուսնային առաջին, երկրորդ, 5, 6 եւ 7-րդ օրերը լավ օրեր են, լուսնային 26, 27, 28, 3, 4, 8, 9 եւ 10-րդ օրերը։ Չեզոք օրերն են, լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, 12 եւ 13-րդ օրերը։ Վերանորոգում սկսելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 28, 29, 30, 4, 5, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 25, 26, 27, առաջին, երկրորդ, 3-րդ, 13, 14 եւ 15-րդ օրերը։ Իսկ եթե նոր տուն եք գնել եւ ցանկանում եք վերանորոգել, լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 28, 15 եւ 16-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 22, 9, 12, 18, 19, 21 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 23, 26, 27, 30, 5, 6, 10, 14 եւ 20-րդ օրերը։ Մեքենա գնելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 23, 30 առաջին, 3-րդ, 4, 7, 8 եւ 18-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 2-րդ, 5-րդ, 9-րդ, 19 եւ 21-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 22, 25, 6, 12, 14, 17, 20 եւ 22-րդ օրերը։ Կենցաղային տեխնիկայի գնումների համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 29, 7, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 22, 28, 8, 16, 18, 20 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 23, 24, 27, առաջին, 4-րդ, 5-րդ, 15 եւ 21-րդ օրերը։ Ճանապարհորդելու համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 4, 6, 7, 12 եւ 19-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 23, 2-րդ, 3-րդ, 5-րդ, 8, 9 եւ 10-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 22, 24, 25, 26, 27, առաջին, 13, 14, 18, 21 եւ 22-րդ օրերը։ Տան տեղափոխման եւ բնակարանամուտի համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 5, 6, 7, 11 եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են, լուսնային 30, 3-րդ, 10, 12, 18 եւ 19-րդ օրերը։ Չեզոք օրերն են, լուսնային առաջին, երկրորդ, 4-րդ, 8, 9, 13 եւ 21-րդ օրերը։ Ամուսնալուծության համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 24, 9, 12 եւ 20-րդ օրերը։ Լավ օրերն են, լուսնային 23, 27, 28, 10, 13, 15, 16 եւ 21-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 25, 26, 6, 7, 11, 18 եւ 19-րդ օրերը։ Ամուսնության համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 23, 7 եւ 15-րդ օրերը։ Լավ օրերն են, լուսնային 22, 25, 4, 17, 19 եւ 22-րդ օրերը։ Չեզոք օրերն են, լուսնային 29, առաջին, 3-րդ, 5, 6, 8 եւ 12-րդ օրերը։ Նոր ծանոթությունների եւ ժամադրության համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 12, 13 եւ 14-րդ օրերը։ Լավ օրեր են, լուսնային 9, 10, 11, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են, լուսնային 30, 6, 7, 8, 18, 19 եւ 20-րդ օրերը։ Հաշտեցման համար լուսնային բարենպաստ օրերն են։
Լուսնային 7, 8 եւ 9-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 4, 5, 6, 10, 11 եւ 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 27, առաջին, երկրորդ, երրորդ, 13, 14 եւ 17-րդ օրերը։ Մազերի կտրելու համար, չնայած ես նշում եմ ամենօրյա լուսնային օրերի մեջ, բայց համենայն դեպս կողակ նաև այսպես նայել։ Նա նշում եմ, թե ինչու չի կարելի օրինակ կտրել։ Եվ այսպես մազերի կտրման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 5, 11, 13, 14 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 23, 26 եւ 2-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 30, 7, 12 եւ 18-րդ օրերը։ Մազերի ներկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 10, 13, 16, 17 եւ 19-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 26, 29, 30, 5, 8, 9 եւ 20-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 22, 25, 27, առաջին, 11, 14, 15, 18 եւ 22-րդ օրերը։ Դեպիլացիայի համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 24, 25 եւ 9-րդ օրերը։ Լավ օրեր են մազահեռացման համար լուսնային 22, 23, 26, 12, 16, 18, 19, 21 եւ 22-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 27, 28, 29, 30, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7 եւ 8-րդ օրերը։ Հոնքերի եւ թարթիչների շտկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 26, 6, 17 եւ 18-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 28, առաջին, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 8-րդ, 10, 13, 16 եւ 19-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 24, 27, 30, 7, 12 եւ 20-րդ օրերը։ Հիմա արդեն խոսեմ հողագործության մասին, ում արդեն չի հետաքրքրում, կարող եք այս պահից անջատել, որովհետեւ դրանից հետո միայն հողագործության մասին է։ Կաղամբը տնկելու համար լուսնային բարենպաստ օրերը։ Լուսնային 23, 2-րդ, 5-րդ, 6, 9, 10, 11 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 25, 30, 8, 15, 17, 18, 20, 21 եւ 22-րդ օրերն են։ Եվ չեզոք օրերը դա լուսնային 26, 27, 28, 4-րդ, 12 եւ 13-րդ օրերը։ Լոլիկի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 22, 25, 7, 8, 12 եւ 22-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 30, 2-րդ, 4-րդ, 5, 6, 15 եւ 21-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային առաջին, 11, 13, 17 եւ 20-րդ օրերը։ Կարտոֆիլի բերքահավաքի համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 25, 29, 30, 7, 11, 12, 13, 16 եւ 19-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 22, 23, 27, 28, առաջին, 4-րդ, 5, 14 եւ 22-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 24, 3-րդ, 6, 8, 9 եւ 17-րդ օրերը։ Վարունգի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 8, 9 եւ 11-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 3-րդ, 4-րդ, 5 եւ 10-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 2-րդ, 6-րդ, 7 եւ 12-րդ օրերը։ Սոխի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 27-րդ օրը, 11 եւ 12-րդ օրը։ Լավ օրերն են լուսնային 22, 24, 30, 4, 5, 8 եւ 22-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերը լուսնային 2-րդ, 9, 13, 14, 17 եւ 19-րդ օրերը։ Խաղողի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 3-րդ, 4-րդ, 5-րդ եւ 6-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 30, 1, 2, 7, 8, 9, 10, 11, 12, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 27, 28, 29, 15, 16 եւ 17-րդ օրերը։ Նեխուրի տնկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 13, 14, 15 եւ 16-րդ օրերը։
Լավ օրերն են լուսնային 11, 12, 17 եւ 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 8, 9, 10, 19, 20 եւ 21-րդ օրերը։ Պտղատու ծառերի այդման համար սալորաչրի ավելի շատ լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 7, 8, 9-րդ օրերը լավ օրերն են։ Լուսնային 4, 5, 6, 10, 11, 12-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 25, 26, առաջին, երկրորդ, երրորդ, 13, 14, 15-րդ օրերը։ Այսքանը սիրելիներս, հողագործության հետ կապված, եթե էլի հարցեր ունեք, կարող եք ինձ Facebook-ով գրել։ Լավ եղեք։